Երգչուհի Ալլա Լևոնյանն այս տարիների ընթացքում բավականին փոխվել է։ Ժամանակի ընթացքում երգչուհու լուսանկարներից երևում է, որ նա գնալով ավելի է գեղեցկացել։ Սակայն երբ նայում են երգչուհու նախկին տեսանյութերն ու լուսանկարները, ակնհայտ երևում է, որ երգչուհին բազում էսթետիկ միջամտությունների է դիմել։ Ներկայացնում ենք նախկին և ներկա լուսանկարներն ու տեսանյութերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։